Ողջույն 24-ին շարունակում է աշխատանքը, տաղավարում այսօր իմ հյուրն է ազգային ժողովի նախկին նախագահ ՀՀԿ գործադիր մարմնի անդամ Սամվել Նիկոյանը։ Բարևս, պարոն Նիկոյան, շնորհակալ եմ ձեզ հյուրընկալվելու համար։ Երեք Արցախի Հանրապետության 150 կուսակցության անդամներ լրատվամիջոցներից, նաև ղեկավարներ հայտարարությամբ են հանդես եկել և նշել են, որ կարևորվում է Արցախայության վերադարձի հարցը, բայց այն պետք է ունենա կոնկրետ երաշխիքներ անվտանգային, նաև ՄԱԿ-ի հովանու ներքո են կարող է տեղի ունենալ։ Այս հայտարարության հետ կապված ինչ կարող եք ասել և առհասարակ այն գործողությունները կամ չգործողությունները, այսպես ասած, որոնք կան այսօր Արցախի ղեկավարության պասիվությունը ինչով եք բացատրում։ Նախ ասեմ, որ ցանկացած նմանատիպ հայտարարություններ, որոնք բխում են Արցախահայության շահերից, նրանց պատմական իրավունքներից, և դա համահունչ է միջազգային կազմակերպությունների կամ Արցախի հարցի ամբողջ այս քննարկումների և լուծման ուղղված տրամաբանությունից միջազգային իրավունքի շրջանակներում ես ողջունում եմ։ Ըստ էության իրենք հղում անում են միջազգային իրավունքին, նրանք հղում են անում ՄԱԿ-ի կանադրությանը, նրանք հղում անում են ԵԱԿ կանադրությանը, նրանք հղում են անում Մինսկի խմբի համանախագաներ այդ ամբողջ գործընթացը, որ տեղի ունեցել, հղում են անում միջազգային իրավունքին, նրանք որևիցե ապօրինի քայլ, որևիցե սադրիչ քայլ, որևիցե քայլ, այլ քայլ, որը ինչ որ բերում է լարվածության, եւ նրանք չեն անում միջազգային իրավունքից խոսելը, դա չի շնորհ լարվածության, նրանք իրավունք ունեն ավելին, նրանք պարտավոր են դա անել, թողներ են ինձ, որ ես այսպես հստակ եմ ասում, նրանք պարտավոր են դա անել, որովհետև մեր հայրենիքի, իրենց հայրենիքի Ադրբեջանը բռնակցել է, խախտելով բոլոր այդ միջև ընդունված միջազգային նորմերը, ամեն ինչ խախտել ենք, ռազմական ուժով լուծել է մի խնդիր, որտեղ գրված էր, որ պետք է լուծվի ազգերի ինքնորոշման իրավունքը, տարածքային ամբողջականություն և ուժի և ուժի կիրառման սպառնալիքի բացակայություն։ Եվ ուժն է կիրառել, և ուժի սպառնալիքն է միջև հիմա կիրառում, և լուծում է բոլոր խնդիրները։ Դուք տեսեք, Մինսկի խմբի համանախագաներից Ամերիկայի նախագահը, Ֆրանսիայի և Ռուսաստանի նախագահը, քանի անգամ, կարծեմ 5 անգամ հայտարարել են այդ 3 սկզբունքը, հայտարարել են։ Բայց մարդիկ ուժի լեզվով ամեն հարց լուծվեց։ Այո, այդ հարցը լուծեց ուժի լեզվով, և եթե Արցախը միասնական տեսակետով դիմում է, նաև դիմի և հիշեցնի այս, թե լավ, բա ուր մնաց միջազգային իրավունքը, բա ուր մնաց ձեր հայտարարությունը, ուր մնաց այդ հզոր աշխարհի, հզոր երկրների նախագահների տեսակետը, նրանց կարծիքը, նրանց խոսքը, բա ուր մնաց։ Արցախի ղեկավարությունը ինչ կար։ Ես ողջունում եմ իրենց տված քայլերը, արած քայլերը։ Ինչ պետք է անեն հետագայի համար։ Ես տեսեք ինչ եմ ասում։ Եվ իրենց դիրքորոշումը ոչ թե միայն պետք է պարլամենտը կամ լրագրողները կամ քաղաքական ուժերը պետք է արտահայտեն, այլ պետք է հստակ իր դիրքորոշումը ունենա եւ Արցախի Հանրապետության նախագահը, նորընտիր նախագահը, որը ուժի սպառնալիքի տակ և ուժի, անմիջական ուժի ազդեցության տակ ստորագրել է բազմաթիվ փաստաթղթեր Արցախի լուծարման վերաբերյալ։ Այո, մենք ուզում ենք հասկանալ։ Եվ ինքներ էր ասում, դա որպես օրինական ուժ չունի։ Խնդիրը հետևալի մասին է։ Այո, օրինական ուժ չունի, բայց ինչի են գնենք և փորձենք ապացուցել ուժ ունի, թե չունի, ինչի մտնենք այդ դաշտը։ Արցախի Հանրապետության նախագահ, դուք դա ստորագրել եք, դուք մինչև հունվարի 1-ը, դուք իրավունք ունեք, և հազար ներողություն իմ տեսակետն եմ արտահայտում, և ոչ միայն իմ տեսակետն եմ արտահայտում, դուք կարող եք նաև լուծարել, առոչինչ համարել ձեր ստորագրությունը, պատմության համար փաստաթղթեր են ստեղծվում, ձեր այդ ստորագրությունը, թեկուզ ուժի սպառնալիքի տակ է տեղ ունեցել, և մենք հասկանում ենք ես, չենք մեղադրում ինչպես այդպես ստորագրել, չնայած նաև մեղադրողներ, կան նաև մեղադրողներ, ասում են, կար ուժի սպառնալիք, ինքնասպան եղիր, մի ստորագրիր, բայց խոսքը իր անձի, իր կյանքի նկատմամբ չէ, ամբողջ բնակության նկատմամբ էր, և այդ առումով ես հասկանում եմ իրեն, բայց հիմա
ինքդ կարող ես առոչինչ համարել քո ստարագրությունը, չեղյալ համարել քո ստարագրությունը։ Ուղիղ ինքդ կարող ես անել։ Մեկ, երկրորդ ճանապարհը միգուցե ազգային ժողովը դիմի գերագույն դատարանին եւ նա չեղյալ համարել առոչինչ համարել ձեզ։ Մի խոսքով ճանապարհը դուք պետք է անեք։ Քիչ ժամանակ է մնացել եւ բոլոր այն ճշմարտությունները, որ ձեր վրա կան, հասկացեք մի բան։ Հիմա լռում են, ասում են, չի կարելի անել այսպես, դուք Հայաստանին կներքաշեք, չգիտեմ ինչի մեջ, եւ այլ ամդանկային հարցեր են առաջ բերում եւ այլն։ Հունվարի 1-ից հետո ասում են Արցախը դուք տվեցիք, դուք ստորագրեցիք, դուք լուծարեցիք եւ քո անուն են տալիս։ Արցախի նախագահ, դուք պատմության մեջ կմնաք մի մարդ, որը ստորագրությունով Արցախը հանձնել է, եւ այս դրանից հետո կմոռանան, որ Նիկոլը հայտարարել է, որ Արցախը ճանաչում է Ադրբեջանի կազմում, Նիկոլը տևական ժամանակով որևիցե օժանդակություն, ռազմական կամ չգիտեմ, բազմաթիվ օժանդակություն Արցախին չի բերել, այնպիսի վիճակի մեջ է դրել, որ այսօր հասնե այսօրը, հասնեք դուք այսօրին, բայց ինքը պատմության առաջ կելնի եւ մատով ցույց կտա ձեզ, քեզ, Արցախի նախագահ, որ դուք եք ձեր ստորագրությամբ եւ արցախցիներ ձեզ բոլոր, դուք եք ձեր հայրենիքը ձեր ստորագրությամբ հանձնել Ադրբեջանի եւ պատմությունը կֆիքսի այդ փաստը։ Դուք ունեք ժամանակ, պատմությունը ճիշտ ուղով տանելու համար, պատմության դադարստանի առաջ պետք է կանգնեն ոչ թե անմեղ մարդիկ, այլ իրական մեղավորները։ Եվ դուք պարտավոր եք դա անել։ Ինչալուց ես չեմ ասում իմ կարծիքը, ես բավականին այսպես շրջում եմ Հայաստանի մարզերով, հանդիպում եմ մարդկանց մեջ, փոքր խմբերով, այդ խնդիրը նույն ձևով, ինչ ես ասում եմ, իրենք արտահայտում են։ Իրենք այդ տեսակի դա ասում են։ Այդ խնդիրը քիչ ժամանակ է մնացել, եւ այն ճնշումները, որ կան ձեր վրա, լինելու են։ Ձեր վրա ճնշումը արդեն 1 տարի է, 2 տարի է, ինչքան է ձեր վրա ճնշումները կա։ Եվ Ադրբեջանի կողմից ռազմական, բարյուղական ճնշում եւ Հայաստանի իշխանությունների կողմից։ Բայց պետք է նա անվավեր ճանաչի մեն ապագայի կամ պատմության համար, թե այսօր անվավեր ճանաչելով խնդիր կարող է լուծել։ Դա ուղղություն է, հնարավորություն է խնդիրները լուծելու համար։ Դա հնարավորություն է խնդիրները լուծելու համար։ Որից մեկ է չի ասում, որ դրանց հետո պետք է Հայաստանը պատրաստ այդ ռազմական գործողություններ մեջ մտնի, չգիտեմ ինչ անի եւ այլն։ Ոչ։ Դա ընդամենը միջազգային իրավունքի տեսակետից ՄԱԿ-ի կանադրության համաձայն ԵԱԿ-ը Մինսկի խմբի այդ շրջանակներում հայտարարություն է կամ գործողություն է եւ ուժի սպառնալիքի տակ։ Եթե դու ստորագրություն ես դրել, մենք դա հասկանում ենք, ամբողջ աշխարհն է հասկանում, այլ չի հասկանա, եթե դու լռես եւ դա այդպես լինի։ Դու պարտավոր ես անվավեր ճանաչել քո ստորագրությունը։ Աշխարհը կընդունի այդ անվավեր ճանաչված փաստաթուղթ եւ դա կարող է հիմք հանդիսանալ օրինակ արցախցիների վերադարձի հետ կապված եւ այլն։ Հեռանկարներ կան հասարակական հարցում։ Գործողություններ են, որոնք պետք է ուղված լինեն, միտված լինեն արցախահայությանը վերադարձը իրենց հայրենիք եւ անվտանգային համակարգի լուծման համար քայլեր են։ Այո, նրանք շատ ճիշտ են ասում։ Հիմա որ արցախցին կգնա ադրբեջանական բանակի նշանառուի այսպես ներքո ապրի այնտեղ, անհնար է, ոչ մեկ իր երեխային եւ կնոջը չվերցնի եւ գնա այնտեղ։ Պետք է լինի միջազգային երաշխիքներ։ Չկա այդ միջազգային երաշխիքները, ուրեմն այսպես կլինի։ Դուք տեսեք, կան ռուսական խաղապաները, չաշխատեց, չէ՞, ռուսական խաղապաների գործոնը այնտեղ չաշխատեց։ Երբ այսօր լսեցի, որ ռուսական խաղապաները կատարում իրենց պարտականությունը, այստեղ այսքան պոստ, խաղաղ բնակության, այդ ի՞նչ խաղաղ բնակության մասին եք խոսում, լավ էլ ամոթ է էլի, ի՞նչ խաղաղ բնակության մասին եք խոսում, ինչի մասին եք խոսում, բա այդ 100 հազարից ավել արտագաղթածները եւ 20-30 հազար արցախցի նաեւ Հայաստան, որ չէր կարողացել գնալ այնտեղ, որ միադել արտագաղթել։ Բայց 150 հազար մարդու իրավունքները բռնի տեղահանվածներ են։
Et ինչի մասին է խոսում, որ իրենց խաղապահ առաքելություն են իրականացնում։ Լավ, էլի, մի ծաղրեք, խաղապահ բառը մի ծաղրեք։ Առհասարակ Արցախի իշխանությունները ինչ պետք է անեն եւ արդյոք пассив չեն, քանի ամիս եկել են եւ այս пассивությունը ինչով է բացատրում նաեւ իշխանության դիրքորոշումով, որովհետեւ օրինակ այսօր падգամավորը քաղաքացիական պայմանագրից ասում են Արցախի գլուխը կերել են եւ հիմա եկել են Հայաստան, որ Հայաստանի գլուխը ուտեն եւ փաստացի քաղաքացիական պայմանագրից падգամավոր նշում էր, որ փաստորեն Արցախում ստորագրեցին լուծարման փաստաթուղթ եւ հիմա եկել են Հայաստան, ուզում են ազգային ժողով պատասխան ասացի ապացույցն է, որ դեռևս չի եկել հունվարի 1-ը, արդեն իսկ մեղավոր նրանք նշանակել են։ Այսօր Նիկոլը եւ իր թիմը ինչ խնդիրա ուզում լուծել։ Խնդիրը ուզում լուծել, որ այդ Արցախի հանձնման փաստը, հայազրկման փաստը բարձի Արցախի եւ Արցախցին Արցախի իշխանության վրա։ Մարդկության պատմության ամբողջ գույության ընթացում Արցախը հայերով է բնակացված, հազար ու մի իշխանություն եղել Հայաստանում, չգիտեմ որտեղ, ովքեր են տիրել, ինչ նվաճորները, Արցախը միշտ պատմության ընթացքում հազար ամյակներով եղել է հայկական։ Մարդկության պատմության մեջ միակ դեպքն է եւ Նիկոլի իշխանության ժամանակ, որ Արցախը հայատապվել է։ Հիմա այդ պատմության ծանր բեռը եւ Դադաստանի առաջ երբեւե կանգնելու հեռանկար իրենց վախեցնում է։ Նրանք մեղավորներ են նշանակում, հիմիկվանից, մեղավորներ նշանակում, մեղավորը Արցախցին է և Արցախի նախագանն է։ Նրանք շանտաժ են ենթարկելու, նրանք բարոյական ճշմարտ են ենթարկելու, հա՞։ Նրանք մեղավորում են նաև ընդդիմությանը, ասում են, որ ընդդիմությունն է աջակցել, որպեսզի իշխանափոխություն լինի։ Մենք ասում ենք, որ Արայք Հարությունյանի հեռանալը մեծ ական է Արցախի տակ եւ նրանք փաստորեն իշխանափոխություն արեցին։ Նրանք ասում են, որ լավ, կարող են այդ հայտարարությունը չգիտեմ, որ Արայքը չգիտի, չի հասկանում եւ ասենք։ Կարող են ներկայացուցիչների դեպ անում են։ Քաղաքացիական պայմանագրից տարբեր ներկայացուցիչներ այդ մասին խոսում են, որ նախագահի փոփոխությունը իրեն չգիտեն, թող մտա Արցախցիներին հարցնեն, պատգամավորներից հարցնեն, այն մարդիկ, որ այդ իրադարձությունի մեջ են, որ Արայիկ Հարությունյանը տևական ժամանակ, որ հիստերիայի մեջ ընկած, ասում էր, ես չեմ կարող ոչ ադրբեջանցիների հետ հնարավոր է աշխատել, ոչ ռուսների հետ եմ կարողանում աշխատել, ոչ ես այլևս հեղինակություն եմ արցախցիների համար, իմ մնալը օգու չի։ Ինքը հիստերիայի մեջ ընկած միշտ առաջարկում էր, հիշում եք, ասում էր, նա էսա շուտով հրաժարական ա տալիս, շուտով հրաժարական ա տալիս, ոչ մեկին ձեռք չէր տալիս, որ ինքը հրաժարական տար, անկեղծ ասած, բայց երբ արդեն իրավիճակին այնպեսին, որ ինքը չի կարող եւ չի ուզում, արդեն խառնվել է, ղեկավարը չի կարողանում տիրապետել իրավիճակին, ստիպված քայլ էր դա, շատ ստիպված, ուրիշ բան է, Սամվել Բաբայանը պետք է լիներ, թե այսօրվա նախագահը պետք է լիներ, հա, իհարկե, ես անձամ հրապարակային պաշտպանել եմ այսօրվա գործող նախագահին, իհարկե։ Նիկոլ Փաշինյանը անդրադարձել է Արցախի հարցին եւ ասում է, որ այն 96 թվականին Լիսաբոնում արդեն քննարկման ժամանակ խոսվել է, որ պետք է լինի Ադրբեջանի կազմում, բայց ինքնաբար կարգավիճակում, սա մի հարց է, որը լուծում չուներ, բայց բավական ժամանակ այն ձգձգվում էր նաեւ Հայաստանի պետությունը թույլատնելու համար եւ սա ձեռնատու եղել որոշ ուժեր։ Այո, դա 94 թվականն էր ասում, իսկ 16 թվականին, 17 թվականին, դրանց 20 տարի հետո ի՞նչ էր ասում։ Ալիևի բարերը մոռացել ես, Նիկոլ։ Ալիևի բարերը, որ ասում էր, ինձ ստիպում են իր կաբինետին, կառավարության իր նախարարն ասա, ինձ ստիպում են, որ ես ճանաչեմ Լեռնային Ղարաբաղի անկախությունը։ Պատերազմից հետո, որ արդեն Լաչինն է Ալիև եկավ, չասած, որ ցանկացած լուսման ժամանակ Լաչինը գտնվում էր, պետք է պատկաներ հայերին Արցախի կազմում, Ալիևն ասել, այդ տղա, դու Ալիևից ավելի ես Ալիևի շահերը արտահայտում։ Ալևը պարզ խոսովանում, իրեն ստիպում են ճանաչել Ղարաբաղի անկախությունը։ Եվ Լաչինը պետք է լիներ այդ տարածքում, Ալևն ասում։ Բայց փաստորեն չկարողացան ստիպել։ Ալևը շատ փայլուն ձևով օգտագործեց այն հնարավորությունը, ինչ տեղ ունեցավ Հայաստանում։ Գունավոր հեղափոխությունների անբաժանելի մասն է տարածքային կորուստներ։ Չի կարող որևէ աշխարհում, տեսեք, գունավոր հեղափոխություն, սկսենք ռուսական հեղափոխությունից 1917 թվականին։ Տարածքներ կործեց ռուսական իմպերիան, Ուկրաինան, Վրաստանը, Հայաստանը, այլ որտեղ ասեմ, որ գունավոր հեղափոխությունը դրսի ծալվում են մի նպատակով, որը դուրսը որ ֆինանսավորում է եւ ուզում է, որ դա գունավոր հեղափոխությունը իր ազգային խնդիրները լուծի։ Ինչու՞ եւ Ալիևը եւ Էրդողանը, մասնավորապես Ալիևը, ասում էր,
Հայաստանի գունավոր հեղափոխության մեջ ես Ադրբեջանը կամ ես ունեմ իմ ներդրումները։ Այո, իրենք ունեն իրենց ներդրումները։ Իրենք կազմակերպել, իրենք ֆինանսավորեն այս օրը ստանալու համար, այս հատ ստանալու համար։ Եթե անլուծելի էր, Նիկոլ ջան, բխեր գնացել Ղարաբաղ, ասում էր Ղարաբաղը Հայաստանը եւ վերջ։ Բխեր գնում ասում։ Ինքը դες ասել, չէ՞ Ղարաբաղը Հայաստանը եւ վերջ։ Բայց այս կան որ նախ այդ բառը նշանակում է որ ազգային ազգերի ինքնորոշման իրավունքը դու դարձրեցիր տարածքային վեճ, այսինքն Հայաստանին միացրեցի, այսինքն Հայաստանի ագրեսիա Ադրբեջանի հանդեպ, չէի հասկանում ինչ ճակատագրական սխալ ես անում, ինչ պատմական սխալ ես անում դու, ազգերի ինքնորոշման իրավունքը դու ոչնչացրեցիր, եւ դրանից հետո արդեն 5 տարի ազգերի ինքնորոշման իրավունքից ոչ մեկը չի խոսում, խոսում են տարածքային վեճի։ Որտեղ արդեն միջազգայինները լրի փոխումա Ադրբեջանի գործողությունների իրավական գնահատականը։ Սա է։ Դե ինքը եւս մեկ անգամ նշում էր, ասում էր, որ սա անլուծելի հարց էր, եւ եթե հնարավոր էր լուծել, ընկերներ ասում էր, լուծեիք այդ հարցը, ինչու՞ չէիք լուծում միջև իմ գալս, միջև 18 թվականը։ Լուծում էին, լուծման պրոցեսի մեջ էին, բայց քեզ բերեցին, որ այսպես լուծեն, քո տերերը բերեցին, որ դեմ առնեն այդ լուծման։ Լուծումը գնում էր հենց այդ ճանապարհով։ Միջազգային իրավունքը ամբողջովին արդեն ենթադրում էր Արցախի ինքնորոշման իրավունքը, այդ միջանկյալ կարգավիճակ, որ առաջարկել էին, որին Հայաստանը տվել էր նաև իր համաձայնությունը, մեր երազանքի լուծումը չէր, բայց լուծում էր, լուծում էր, որտեղ այն երկու շրջանը, ինչպես Ալիևն է խոստովանում, Լաչինը եւ Ղարաբաղը, մնում են Արցախի հետ, մինչեւ վերջնական հանրաքվեն։ Բակար լուծումը, բլուծում էին, բքես բերեցին Ադրբեջանը, Թուրքիան դրսի ֆինանսերով քեզ բերեցին, որ այն լուծում այսպեսի լուծում լինի։ Դրա համար են քեզ բերել։ Տղա ջան, ի՞նչ ես ասում։ Հիմա մենք խաղաղության պայմանագրի կնքման առջև ենք կանգնած, այդ հարցն է քննարկվում, աշխարհի տարբեր կենտրոններ քաջալերում են մեզ, ողջունում են եւ ասում են, որ շատ հարմար ժամանակաշրջան է այդ պայմանագիրը կնքելու համար, դուք ինչ հնարավորություններ եք տեսնում։ Նման խաղաղության պայմանագիր կնքվեց նաեւ, հա, նոյեմբերի 9-ին։ Ինչ եղավ այդ պայմանագրից։ Ադրբեջանը կատարեց այդ պայմանագրի որևիցե կետ հայտարարություններ, այո, հայտարարություններ։ Այդ իրավական կարգավիճակն էր, որը կատարեց Ադրբեջանը։ Ադրբեջանական զորքերը կանգնեցին նույն տեղում, որտեղ կա։ Եվ ով ստիպեց, որ կատարին Ադրբեջանը։ Իսկ ով ստիպել, որ այս մյուսը կատարեն։ Ով ստիպել, որ կատարի։ Ադրբեջանը ընդառենք այս պայմանագրով ստացավ ինչ որ գյուղեր, Սյունիքից ինչ որ ԵՍՆ-ն, հետո որ առաջ անցավ, ինչա տեղը ունեցավ։ Քանի պայմանագիր է խախտել Ադրբեջանը։ Էլի խախտել, ի՞նչ պատահ է։ Չեն հասկանում այն գայլու գարի, ասացվածն է, որ ինչքան էլ գառը արդարանում է ու խաղաղություն է ուզում, մեկը գայլը իր նպատակները ունի։ Ադրբեջանը խաղաղության տակ հասկանում է, որ քո երկրին ես պետք է տիրեմ։ Իսկ միջազգային հանրությունը ինչու այդքան ոգևորում այս գործընթացը, նույնիսկ Հռոմի Պապն է անդրադարձել։ Ինչպես Հռոմի Պապն է նույնիսկ անդրադարձել երկրիների վերադարձին եւ խաղաղության օրակարգին։ Ամբողջ աշխարհը այսօր առաջնորդում է բացառապես իրենց պետությունների ազգային կամ ընդհանրական շահերով։ Ասում են, դուք իրար հետ լեզու գտեք եւ երկուս դեռ դուրս եկեք Ռուսաստանի ազգության տագից, որովհետեւ գտնում եք, որ քանի կա այդ կոնֆլիկտը, Ռուսաստանը այնտեղ անելիքներ ունի։ Հենց դուք իրար հետ խաղաղության պայմանագիր եք ընկում, մտքի մեջ ասում են, մենք թկած ունենք, թե քեզանից Հայաստան հողեր են վերցնում, Արցախ հայա թափվում է, չգիտեմ ինչ ալինում եւ այլ եւ այլ։ Կարևորը խաղաղության պայմանագիր կապեք, Ռուսաստանի տարածաշրջանի դուրս հանենք։ Դուք տեսեք Նիկոլի բլոր քայլերը ուված են դրան։ Նիկոլի բլոր քայլերը։ Իսկ Հռոմի Պապին անկեղծ ասած մի քիչ դժվար է ինձ իրավունք վերապահեմ եւ որևէ շագի խոսքեր ուղղել։ Բա քրիստոնական եկեղեցիները երբ ամառասը հիմա պղծում են, երբ Գանձասանն են պղծում, երբ Դադիվանքն են պղծում, քրիստոնական արժեքներն են պղծում, Պահպանման կոչ արել է այդ ժամանակ եւս։ Դե պահվել է թե ոչ պահպանման քրիստոնեական արժեքների եկեղեցիները մշտապատմա մշակութային արձանները պահպանելու կոչ արել։ Ղազանչած եկեղեցին, ասենք, շուշում ռմբակոծեցին, ինչ պահպանեցին, պահպանում են։ Այսինքն մեն հայտարարությունների մակարդակով արվում են։ Մամեդական աշխարհում անկեղծ ասում եմ շատ լավ, այսպես
modetsum ca. Iar Europa, vorivice te, țara necaren, Muhamedi, țara necaren, ha, vor necarumen, da? Amboș, Muhamed, Agan, Ashkara, Evciștanu, Vodke, Kangnum, Evirin, Sarfuțunu, Zuma Pael, Amboș, Muhamed, Agan, Ashkara, ce nasum sa, Sunie, sa, Shia, Evai, Evai. Ba ducin ce canum? Mi-a dat asecic, heto! Heto, բացվում է քրիստոնեական, վաղ քրիստոնեական արժեքները։ Ամարաս, լնայիք աշխարհում, մոլորակում, որտեղ կա ամարաս։ Ակունքներն են քրիստոնեության։ Ինչ եք անում։ Հիմա դուք այս խաղաղության պայմանագիրը կարծում եք, որ Ռուսաստանն այստեղից հեռացնելու համար է բացառապես Ռուսաստանն է աջակցում այդ օրակարգին։ Միտված է դրան, բացառապես անկախ բանից ովքեր են ողջունում, ինչ են անում եւ այլն, եթե ուշադիր նայեք, մինչեւ հիմա Ալիևի եւ Նիկոլեյս խաղացան պայմանագիր կնքելը, Ռուսաստանը ասում էր Արեկի մոտ ստորագրեք, Արեմուտքը ասում էր Արեկի մոտ ստորագրեք, Ամերիկան ասում էր, ու Եվրոպան եւ ամենը իմ մոտ։ Ուզում էր Ալիևը համոզվել է, որ գնա Արեմուտք, կարծես թե։ Յուրաքանչյուրը ուզում էր իր քաղաքությամբ դա լինի։ Յուրաքանչյուրը, որ իր ազերսան ոլորտում լինի։ Եվ յուրաքանչյուրը մտածում է, մեզ առանձնապես քիչ է հետաքրում Ղարաբաղը։ Տվեք Ղարաբաղը խաղացան պայմանագիր։ Սյունիքն է, դա չգիտեմ ի՞նչն է, տվեք խաղացան պայմանագիր, որովհետև Ռուսաստանը այստեղից ուղարկեն։ Ո՞ն է մեր շահը։ Գալու գարի մեջ խաղացան պայմանագիր չի կարա լինի։ Խաղացան պայմանագիր կլինի միայն ռազմաքաղաքական հավասարակշռության դեպքում, ռազմաքաղաքական։ Ինչ 30 տարի շարունակ մենք ունեցել ենք ռազմաքաղաքական հավասարակշռություն։ Բայց եղել է այդ հավասարակշռությունը։ Այո։ Բա 44-օրյա պատերազմը ցույց չտվեց, որ չկար։ Դրա ես ասում եմ 30 տարի։ Ես չեմ ասում այս վերջի տարին, ես չեմ ասում։ Մինչև 18 թվականը ռազմաքաղաքական հավասարակշռություն էր։ Մենք կարողանում էինք կոմպենսացնել այն առավելություններ, ինչ ուներ Ադրբեջանը, բնակչությամբ, համարյա 3 անգամ մեզանից շատ, տարածքով մեզանից շատ, արդյունաբերությամբ եւ այլ եւ այլ։ Եվ իր տնտեսական հնարավորությունը, որտեղ նավթ ունի, ընդերքից նավթը հանում է, ծախում է, ձենք առնում։ Մենք դա կոմպենսացնում ենք հավասարակշռումով եւ քաղաքական վեկտորով եւ նաեւ ռազմական վեկտորով։ Եվ նաեւ ներքաղաքական խնդիրներին անդրադառնանք, Նիկոլ Փաշինյանը նշել էր, որ պետք է նայի նաեւ իր կուսակցության ներսում եւ բոլոր նրանք, ովքեր իրենց գաղափարախոսությունը չեն կիսում, նրանց ասելու է, որ նրանք հեռանան եւ այս հայտարարությունները, որոնք արվում են նաեւ թիմ ընտրություններում, իշխանության գործիքակազմ Ալավերդիում միշտ եղել ունեցավ, ենթադրություններ կան եւ օդում կախված լուրեր, որ հնարավոր է Նիկոլ Փաշինյանը եւս արտահերտ ընտրությունների գնա, թե ինքը ծիծաղով երեք վերաբերվեց այդ հայտարարությանը, բայց ամեն դեպքում չերկվեց էլ։ Հնարավոր է, որ իսկապես արտահերտ ընտրություններ լինեն եւ ինչու պետք է դա արվի։ Դա ասեմ, այնքան էլ կախված չի Նիկոլից։ Հայաստանում եթե լինի արտահերտ պարլամենտական ընտրություն, դա ապա լինելու է Ալիևի ցանկությունը։ Ես այո հասկանում եմ, որ Ալիևը Հայաստանում ուզում է արտահերտ պարլամենտական ընտրություններ։ Դուք նայեք 44-ը պատերազմից հետո ինչ արեց Նիկոլը։ Ընդրություններ, էլի խաղաղություն, ապրենք խաղաղ, պատերազմի սպառնալիքով վախեցրեց եւ նորից եկավ իշխանության։ Եկավ իշխանության եւ նոր ավերներ բերեց հաջորդի գիր, նոր ավերածություններ, նոր տարածքների կորուստ, բայց ինքը սփագրեց իրեն, ըստ իրեն, որ ես չէի 44-օրյա պատերազմի մեղավորը։ Տեսեք, ժողովուրդը ինձ ընտրեց։ Մեղավորն է ուրիշներն էին, չգիտեմ ովքեր էին, ժողովուրդն է, ժողովուրդը ինձ ընտրեց, նշանակում է, ժողովուրդը ինձ չի համարում մեղավոր։ Դա էր իր միակ նպատակը, դա էր։ Հիմա Արցախի հանձնումից հետո եւ էլի այլ տարածքային կորուստներից հետո եւ զոհերից հետո, հա, ինքը ցանկանում է, որ այդ մեղքը իր վրայից անի։ Ինքը գիտի, որ կանգնելու է պատմության Դադաստանի արչեվ, արդարադատության արչեվ ինքը կանգնելու է եւ իր թիմը կանգնելու է։ Արդարադատությունը մեզ ասում, այդ տերմինն եմ օգտագործում։ Եվ դրա համար ինքը իր համար ստեղծում է ինչ-ի փաստարկներ։ Տեսեք, հիմա ասում են, ժողովուրդը ինձ ընտրեց, ուրեմն մեղավորը ես չեմ, այլ ժողովուրդն է, կապիտուլանտը ժողովուրդն է, Արցախ հանձնողը ժողովուրդն է, իր զավակների սպանողները ժողովուրդն է, ինքը ինձ ընտրում է, ես անում եմ իրենց կամքն եմ իրականացնում։ Ժողովուրդը ինձ տվել է այդ մանդատը։ Ինքը դա է ասում, չէ՞, որ ժողովուրդը տվել է ինձ մանդատը։ Եվ եթե այդ ամեն ինչը, այսպես, եթե ժողովուրդը տալիս է այդ դեպքում, չի ունենում այդ իրավունքը ասել։ Դե ինքը սրբագրում է, փորձում է սրբագրել իրեն, փորձում է պատմության Դադաստանից այսպես խուսափել։ Դա է ինքը փորձում անել, ընդամենը ես ամեն ինչը։ Եվ Հայաստանում այս պարլամենտական ընտրություն եթե լինի, ապա դա կազմակերպումը Ալիևը։ Եվ
ես ուրախ եմ, որ գերիների վերադարձի խնդիր կա այդքանագությամբ եւ այլ եւ այլ։ Հա, ես ուրախանում եմ եւ ասվածա դա ավարտվի ամբողջական եւ այլ։ Դեռ չեն եկել փաստորեն 4 օր է։ Այո, այո, ամբողջական լինի, որ խոսքը ուրիշ է, թուրքի խոսքը ուրիշ է, գործը ուրիշ է եւ այլ եւ այլ։ Ուզում եմ, որ դա այդպես լինի։ Բայց դրա նպատակը հետեւյալն է. Օգնել Նիկոլին, որպեսզի պարլամենտական ընտրություններում նա հաղթի։ Հանրության մեջ ստեղծել մի կերպար, որ այ տեսեք, գերիներին վերադարձրեց ինքը, բայց այդ գերիները պետք է վերադարձված լինեին նոյեմբերի 9-ի համաձայնագրով։ Արցախը պետք է նոյեմբերին Արցախը համաձայնագրության հայտարարությամբ պետք է լինի։ Այսինքն պարտավորված էր Ալիևը, իսկ հա բարեգործ է դարձել Ալիևը, բոլորը ողջունում են անում եւ ամենից ծախումը հայ ժողովրդի վրա ասում է, հայ ժողովուրդ, ես ձեզ մոտ արտահայտ ընդդրություն կկազմակերպեմ, բայց եթե դուք ընտրեք Նիկոլին, ինքը դա է անում։ Ինքը Նիկոլի ընդվերընտրելու համար բարենպաստ պայմաններ է ուզում ստեղծել։ Սա է, ուրիշ բան չկա։ Ինչ պայմաններ կստեղծվի, եթե արտահերտ ընտրություններ լինեն։ Ինչ փոփոխություններ տեղի կունենան, կարծում եք, ձեր քաղաքական դաշտում։ Ես հասկանում եմ իշխանության ռեսուրսները։ Ես գիտեմ, ինչ ռեսուրսնա տիրապետում իշխանությունը, այն էլ Նիկոլի իշխանությունը, որը տերորիզմով զբաղված։ Տեսեք, Ալավերդու թիմ ընտրություններից հետո Վանաձորի յուրաքանչյուր վայրում որտեղ հաղթում է ոչ ԿՊԱ-ականը, հա, ասում են տերորի։ Վանաձորի հաղթանակած համայնքի ղեկավարը 2 տարի նստած է։ Եվ համայնքը ղեկավար չունի, պաշտոնակատարներ։ Այո, եւ մնացած բոլոր տեղերը այսպես չթվարկենք։ Բոլոր են քաղաքական գործիչները, որոնք հզոր են եւ իրենցից ինչ որ բան են երկել, օրինակ, մեր Արմենը, Արմեն Աշոտյանը, դա տաղանդավոր մարդ է։ Յուրաքանչյուր ազգ Երանը կդա, որ նման զավակներ ունենա։ Ին նրա ինտելեկտը, նրա միտքը, նրա շնորհքը, նրա փորձառությունները, նրան հայրենիքի անմնացոտ նվիրվածությունը, հասկանում եք, դա վախեցնում է Նիկոլին։ Դրա համար տարեփակել է։ Խաչատուրովի չէր վախենում։ Գեներալ, երիտասարդ, հզոր անձնավորություն, վախենում էր, փակել էր։ Սա է իրավիճակը, հզորներին փակումա։ Տերորի է ենթարկել ամբողջ տեղական ինքնակառավարման մարմինները, դատական համակարգը, խոսենք դատական համակարգի մասին, որ ասում են պատերի տակ վնգստացող դատավորներ են, գրողը դատարաների վրա, գրողը սահմանական դատարանի վրա, խոսել մարդու իրավունքներից կամ ընդհանուր պետական համակարգի սահմանադրական գործողություններից անիմաստ է այսօր խոսել։ Այսօր վարչական եւ ոստիկանական, համար առաջի ոստիկանական ռեսուրսնա, ոստիկանական, ասենք, ռեպրեսիաներն են։ Բայց Երևան քաղաքի ընտրությունները ցույց տվեցին, որ առ ոչինչ է այդ ամենը։ Վերջերջո Երևան քաղաքի քաղաքապետը ցանկացած Տիմ ընդդրությունից Երևանը դա շատ ավելին է, քան տիմ ընդդրությունը, հա, եւ Նիկոլ Իրանձով մասնակցեց։ Քանի տոկոս տարավ ինքը։ Սա ցույց է տալիս, որ վերջիվերջո հասարակությունը ձերբազատվում է սատանայական այդ ներգործությունից, որ եղել է նրանց վրա։ Հասարակությունը արդեն վերջիվերջո հայ մարդը իր պետության հայրենիքի տերն է, իր զավակների կյանքի տերն է, ինքը հասկացավ, որ ամի զավակների գլուխն է ուտում, համել է հայրենիքի իրենց։ Վերջերջում բոլորը արդեն հասկանում են։ Այնպես որ հեռանկարը, բայց ինչի՞ ինքը այլևը ձերք մեկնում նրան։ Ինչի՞ է ուզում գերիներին վերադարձնել, հայտարարել ամբողջ աշխարհին, ոգևորվել է։ Ուզում է օգնել Նիկոլին Հայաստանում թիմ արդեն պարլամենտական ընտրությունը անցկացնել։ Այսինքն կարծում եք, որ ինքը չի անցնի։ Այդ աջակցությունը, որ ուներ նախկինում, չուներ։ Բայց օրինակ մարզերում միշտ պարտքերն ասում են այլ է եղել ընտրությունների ժամանակ, քան Երևանում։ Ավելի շատ են աջակցում մարզերում Փաշինյանին, քան Երևանում։ Համա իհարկե, անցած ընտրություններում Երևանում Նիկոլ Իսունցը պակաս էր տարել, բայց հիմա շատ պակաս տանի եւ մարզերի մասնավորապես մարզերի 50-ից բարձր տարիքով մարդկանց աջակցությունը միգուցե բավարար չլինի Նիկոլին հաղթանակի համար։ Բայց դրա մասին չենք խոսում։ Մենք չենք ուզում գնահատել այն իրավիճակը, ինչ քանի տոկոս կան, դրա մասին չէ խոսքը։ Խոսքը նրա մասին է, որ Ալիևը ցանկանում է Հայաստանում իրականացնել, անցկացնել արտեր պարլամենտական ընտրություններ։ Նիկոլը կարող է եւ գնալ դրան, պայմանը մեկն է, ցանկությունը մեկն է՝ մաքրել իրեն Արցախը հանձնելու այդ դատավճռից։
Սա է, եւ ոչ միայն ինքը, նաեւ իր թիմակիցները, որոնք այդպես խոսում են, որ այ Արցախում հանձնեցի հիմել ուզում եք Հայաստանը, չգիտեմ, ինչ որ մի քիչ առաջ այդպես խոսակցություն էր գնում։ Արցախի գլուխը կերակ, հիմա Հայաստանի գլուխը։ Ապրես, նրանք չեն հասկանում, որ իրենք այդ ծանը, ազգակործան, ազգի ընտեզերական շահերը, որ այսպես կա, որ Աստված յուրաքանչյուր ազգին որ ստեղծել է, որոշակի տարածքի վրա եւ տվել նրան հնարավորություն, որ ինքը այնտեղ ապրի։ Ազգը եթե ապրում է իր հողի վրա, եւ պետությունն աստվածային է, Աստծո դեմ են իրեն գնացել։ Ոչ միայն հայի մշտնջենական շահիդը, նաեւ արարչի Աստծո դեմ են գնացել։ Իրենք ասում են, որ Հայաստանի Հանրապետությունը պետք է պահպանենք եւ մի քանի անգամ այդ Հայաստանի Հանրապետությունը պահպանում էր Արցախով։ Կար Արցախը բոլոր կրակոցները լինում են, չգիտեմ, Հայաստան Հանրապետությունից ինչքան հեռու, 42,000 կիլոմետր տարած կար, չգիտեմ, Ջաբրայլում էր, կամ որտեղ էր, եւ այլեւ այլ։ Հիմա ո՞նց եք պաշտպանում, որ արդեն անմիջապես գյուղերի պատուհաններ տակ են նրանց զորքերը կանգնած, ո՞նց եք պաշտպանում, որ սովորական կրակոցով ջերմուկ կարող են հարվածել, այդ ո՞նց ես պաշտպանում։ Բա որ Հայաստան Հանրապետության բանն ես, վարչապետն ես, ղեկավարն ես, բա ի՞նչ գործ ունես Արցախը ճանաչում ես կամ չես ճանաչում եւ այլ եւ այլ։ Բա ի՞նչ գործ ունես։ Բա խեր գնացած Արցախ Հայաստանը եւ վերջ։ Չէր հասկանում, որ Հայաստանի վարչապետն ես։ Մանավանդ երբ ասում էր, որ ինձ չեն ընտրել, ես իրավունք չունեմ։ Բա ո՞նց ասես, որ Հայաստանի եւ վերջ։ Դա ագրեսիա է։ Քո խոսքը նշանակում է, դու Հայաստանը ագրեսիա իրականացնել եւ բռնակցել իրեն ինչ որ ադրբեջանի տարածք։ Չէր հասկանում, որ դա ես ասում։ Ազգային ինքնորոշումից վերածում ես տարածքային վեճի։ Ուարեցիր դա։ Շնորհակալ եմ զրուցման համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Տաղավարում զրուցակիցս ազգային ժողովի նախկին նախագահ ՀԿ գործադիր Մարմնի անդամ Սամվել Նիկոյանն էր։ Շնորհակալ եմ, ես հետևել կհանդիպենք։